Սյունիքում 2017-18 ուսումնական տարում 607 աշակերտ կավարտի դպրոցը։ Այս տարվա շրջանավարտների թիվը 1 տարվա ընթացքում նվազել է 464-ով։ Շրջանավարտներից զուհեր ընդունվելու հայտ դեռևս ներկայացրել է 337-ը։ Թեմայի անդրադարձը Նելի Միրզախանյանի ռեպորտաժում։ Ուսումնական տարվա ավարտին Կապանի թիվ 2 ավագ դպրոցի օրինակով փորձել ենք հասկանալ, թե աշակերտները մասնագիտության ընտրության հարցում ինչպես են կողմնորոշվել, լսել են ծնողների խորհուրդները, թե ինքնուրույն են ընտրել ապագա մասնագիտությունը։ Տնտեսագիտական համալսարան եմ ուզում ընդունվել, ֆինանսական բաժին, որովհետև հենց ստացել սիրել եմ այդ մասնագիտությունը ապագային բանկային գործի համար։ Կրթօջախի 44 շրջանավարտներից 32-ն է պատրաստվում ուսումը շարունակելու բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Գերակշռող մասը Ալենի նման տնտեսագիտության ոլորտն է ընտրել։ Կան նաև օտարալեզուների, կան նաև բանասիրության, կամ ասենք լրագրության բաժին տվող աշակերտներ, կան պոլիտեխնիկական կրթություն ստացող աշակերտներ, շատ քիչ ցանկացողներ կան, որ ուզում են մանկավարժական կրթություն ստանալ, մանկավարժ դառնալ։ Ցավալի փաստ է։ Դպրոցում անցկացրած մեր հարցախույզի արդյունքում պարզ դարձավ, Աննա Ստեփանյանը միակ աշակերտուհին է, ով ցանկանում է իրավաբան դառնալ։ Ճիշտ է, մեր երկրում 100%-անոց իրավունքի իրականացում, իրագործում տեղի չի ունենում, սակայն ես կարծում եմ, որ իմ փոքրիկ լուման ես կարող եմ ներդնել այդ համակարգում որոշակի փոփոխություններ հնարավորինս իրականացնելու համար։ Իսկ Արիանա Բեգլարյանը մտադիր է վիրաբույժ դառնալ։ Որոշեցինք փորձ կատարել։ Նրան առաջարկեցինք ապագա մասնագիտությանը առավել մոտիկից եւ գործնականում ծանոթանալ։ Միասին այցելեցինք Կապանի բժշկական կենտրոնի վիրաբուժական բաժամունք։ Վիրաբույժները պետք է պատրաստեն ամեն ինչի, օրինակ նույնիսկ գիշեր ժամը 12-ին, եթե զանգեն կանչեն վիրահատության, անպայման ամեն ինչ պետք է թողնես ու գնաս վիրահատության։ Շատ բարդ գործ է, բայց ես ամեն ինչ պատրաստեմ։ Բոլորը դեմ էին իմ ընտրած մասնագիտությանը, բայց ես, որ մի բան ուզում եմ, պիտի դրա համար պայքարեմ։ Աղջիկ վիրաբույժները շատ քիչ են, համեմատած տղամարդկանց, իհարկե շատ չնչին տոկոս են կազմում, բայց կան բավականին հաջողված ու լավ վիրաբույժներ։ Ապագա վիրաբույժի շրջայց բաժամունքում սկսվեց հիվանդի վիրակապությանը ծանոթանալուց։ Ներկա գտնվեց հիվանդի զննությանը, ապա բժիշկ Հայրապետյանը փոքրիկ գործընկերուհուն վիրահատարան ուղեկցեց։ Ճիշտ է, այդ պահին վիրահատություն չկար, բայց Արիանան կարողացավ փոքրիշատ է պատկերացում կազմել պարտականությունների մասին։ Պարտվաներ չտեսանք, բայց դա ամեն դեպքում հետաքրքիր էր շատ։ Մասնագիտության ընտրության հարցում աշակերտների հնարավորությունները բազմազան են։ Կփոխեն իրենց վերաբերմունքը մասնագիտության հանդեպ մեր հերոսները ապագա ուսումնառության տարիներին, թե հաստատուն կլինեն իրենց որոշման մեջ։ Ցույց կտա ժամանակը։